Պարոն Հովանեսյան, երիտասարդները պիտի փոխեն մեր իրականությունը, քանի որ արդեն ավակ սերնդի մեջ կարծես չի ստացվում, հա։ Սկզբում որ բոլոր սերունդները միասին պիտի անեն, առանց անանցնանալու, առանց մեղադրելու, ամեն մեկը իր դուման ներդնում է։ Երիտասարդները հիմա կարևոր դերակատարում ունեն, եթե լինեն հետևողական և միասնական, պետք չէ մեծամտանալ, պետք չէ շատ հրաբուրվիլ փոքր հաղթանակներով, այլ պետք է ավակների հետ մեկտեղ քաղաքացիական, քաղաքական, միասնական օրակարգով փոխել երկիրը։ Քաղաքացիական հանդրույթը շատ հաճախ իրեն քաղաքականությունից դուրս է պատկերացնում։ Սա իմ կարծիքով դա արհեստական դարբաժանում է։ Ես առաջին Հայաստանի քաղաքացի եմ, ինչ ես եմ անում, իմ գործընկերները, ժառանգությունը, բոլորը, որպես քաղաքացիներ ենք անում։ Ես կարծում եմ, որ երբ որ շարքային քաղաքացիները և հատկապես երիտասարդները հասկանան, որ իրենց պայքարը մեր պետության համար է, հասկանում են, որ սա քաղաքական պայքար է, պետք չունեն գուսակցականանալ, հերու թող մնան, բայց երբ որ խոսքը համապետական փոփոխությունների մասին է, քաղաքական բանդարգյալների ազատ արձակման, մեր պատմական արժեքների պահպանման, մեր ազատությունների հետապնդման և լավ նորմալ պետություն և ընդրություն ունենալու պահանջը, դա արդեն բոլորիս պահանջն է, և մենք չենք կարող դանը նստել, ասել, որ դա քաղաքական է, չենք մասնակցում։ Սա մենք մեր երկրի համար պետք է անենք առանց դարբաժանումների։ Կարծում եք դեռ հնարավոր է փրկել աֆրիկյանների, քանի որ արդեն ահագին քարեր են հանել, քանդման աշխատանքները մեկնարկել են։ Այո, կարծում եմ, որ հնարավոր է, բայց մեծ սպասելիք չունեմ այս չնդրված իշխանությունից, միայն կարող եմ ասել, որ սա փորձակար է քաղաքացիներին և երիտասարդության, որ այնևս ինքը նախապատրաստվի ոչ թե հագազդելու հաջորդ անգամ, այլ կանխելու սահմանադրական իր ողջ իրավունքների զինանոցով։ Եվ դրա համար սա քաղաքացիական փորձառություն է, սիրտս լաց է լինում հիմա, բայց հպարտում, որ նման երիտասարդներ կան, որ պահանջում են։ Երկրի վարչապետը խստորեն քննադատեց Գառնու տաճարի և Զվարթնոցի տաճարի հետ կապված վերջին սկանդալային բացահայտումները։ Ինչ է կարծում, արդյոք աֆրիկյանների տան հետ կապված հնարավոր են դարձյալ արձագանք, թե այստեղ բիզնես շահեր են։ Ամեն դեպքում բիզնես շահ է, թե Բաղրամյանի շենքում, թե Կառավարության շենքում բիզնես շահ է, որ գերագայում է պետական շահի նկատմամբ, սլակավարներին զոհ են տալիս, բայց պատասխանատուներին ոչ, իսկ պատասխանատուները իրենք են պատասխանատու, և թե Գառնին, թե Զվարթնոցը, թե ընդրությունները, թե Շանթարությունյանը, թե Վալոդի Ավետիսյանը և թե աֆրիկյանների դունը, սա այս իշխանության պատկերն է և իմ կարծիքով դատավճիրն է։ Եվ կարծում եմ, որ օր առաջ պետք է հրաժարական այս իշխանությունը, թե գուզ այս մի քարի համար։ Կառավարությունը հրաժարական տվեց, վարչապետը նույնպես, ինչ փոխվեց, վարչապետից կան ակնկալիքներ, արդյոք կա գործելակերպում փոփոխություն։ Համալիր փոփոխություն պետք է, չագերդյալ վերևից մինչև չագերդյալ ներքևը, իսկ դա ենթադրում է սահմանադրական հեղափոխություն, դա ենթադրում է, որ երիտասարդները, քաղաքացիական նախաձեռնությունները, որոնք լավ գործ են անում, քաղաքական գուսակցությունները վեր կենան իրենց առանցին մոտեցումներից, մեղադրանքներից, միակը լինելու մոլուցքից և այդ հրապարակը ստեղծեն։ Կամ հրապարակը ստեղծենք միասին, կամ ամեն մեկը իր առանցին գնացը կխմի և այս շենք այլևս չի լինի։ Հրապարակը ստեղծվում է Արագ Փոշյանում, Հովանեսյան։ Ինքը ժայթքում է և հետո ժամանակավոր այսպես հանգստանում, որ նորից ժայթքի, բայց այդ ժայթքումը պետք է լինի հաջորդ անգամ կազմակերպված, ոչ թե ցայտնոտային, ոչ թե ամեն մեկը դուրս է գալիս վերջի ռոբեին և ուզում է ինչ-որ գաղարտական լուծում, այլ պիտի կազմակերպված համալիր մոտեցում լինի, որ հաջորդ ժայթքումը լինի դևական։